Մենք քննադատում ենք, որովհետև պատասխանատու ենք համարում իշխանությանը ժողովրդավարական բարեփոխումների հետևողական իրականացման համար չստվերելու, հա, վստահությունը հանրության շրջանում չնվազեցնելու ուղղությամբ, որտեղ շատ կարևոր է հիմա այս անցումային այս փուլում հանրային վստահության պահպանումը եւ հանրային ոչ թե պոպուլիզմի մասին է խոսքը, ամենևին օրենքի առջև հավասար պատասխանության սկզբունքը վերաբերում է ոչ միայն այսօրվա գործող իշխանության ներկայությունը, այլ նաև նախկինում քաղաքացիների դեմ հանցագործություն կատարած կամ նման բռնարարքներ կատարած անձանց պատասխանատվության սկզբունքի ապահովման մասին, եւ այս նշանակումը այն ցայտուն օրինակն է, որ ինչ չի կարելի անել։